Հայ-ամերիկյան օրակարգ, որպես այդպիսին չկա մանաղանդ ռազմական համագործակցության ոլորտում, քիչ են համագործակցության ծրագրերը։ Հայաստանը ես ամեն ինչը նրա համար է, որպեսզի մեզ քաջալերեն ասեն գնացեք այդ խաղաղության համաձայնագիրը ստորագրեք։ Անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում, թե Միացյալ Նահանգները մեզ ումից պետք է պաշտպանի՝ իր ռազմավարական դաշնակից Թուրքիայից։ Այս պայմաններությամբ առանձնապես արդյունք, ինչպես տեսնում եք, չունեք, որտեղ ես դժվարանում եմ պատասխանել, թե մենք ինչ ձևով ենք կամ ինչ պահանջով կամ ինչ խնդրանքով ենք դիմել ՀԱՊԿ-ին, որքան կարում, այդքան զանգում են, բողոքում են Ադրբեջանից, ոչինչ չեն կարողանալ։